Ողջույն հարգարժան տիկնակ եւ պարոնայք, առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մենք տեսնում ենք, որ թե Հայաստանի իշխանությունները, թե Եվրամիության ամենաբարձր մակարդակի ներկայացուցիչները ընդառաջ քայլեր են պլանավորում, բավականին հեռու գնացող հայտարարություններ են անում, որոշումներ են ընդունվում Հայաստանի հետ կապված, մասնավորապես անվտանգության հետ, պաշտպանական մեր ունակությունները բարձրացնելու հետ կապված, նաև վիզաների ազատականացման ռեժիմի անցնելու համար այդ երկխոսության առաջ կանաչ լույս են վառում, ընդ որում բոլոր 27 անդամ երկրների դեսպանների մակարդակով արդեն ընթացակարգը շարժվում է առաջ, մենք առաջիկայում ևս զարգացումներ կտենանք այստեղ, եւ դրա հետ մեկտեղ նաեւ մեզ բոլորիս հետաքրքրում է իրավիճակը, ինչպես ասում են, գետնի վրա, այստեղ մենք ունենք շատ ու շատ պրոբլեմներ, մենք տեսնում ենք գանգատներ բիզնեսի կողմից, թե դա շատ դժվար է, բա վաղը ինչ ենք անելու, բա մեր սիրելի Ռուսաստանը, բառիս իհարկե եկամտաբերության առումով ձենձնի տված, նույն բանն ասում է կառավարությունը կամ ոչինչ չի ասում, եւ սալն էլ ճռալու փոխարեն սելվորն է ճռում, ինչպես ասում են։ Այս մերյալ կետից իրավիճակը դուրս հանելու անհրաժեշտությունը ուղղակի հրամայական է, եւ թե ինչպես դա անել, որ կետում ենք մենք գտնվում եւ այդ կետից ինչպես ընթանալ առաջ, այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, որին սիրով ուզում եմ ներկայացնել՝ Գագիկ Մակարյան, Հայաստանի գործատուների միության պատվավոր նախագահ, սոցիալ-տնտեսական հետազոտությունների կենտրոնի ղեկավար եւ տնտեսագիտական հարցերով երևի թե ամենա մեր առաջադեմ եւ հայտնի փորձագետներից մեկը։ Բարև եք եկել, պարոն Մակարյան, շնորհակալ եմ հրավիրեցի ընդունելու։ Որտեղ ենք, պարոն Մակարյան, այսինչ հոգնած վիճակը տիրում մեր բիզնեսում, այսինչ նվնվոցներ են գալիս, այսինչ գանգատներ են, կառավարությունն էլ շուրջ բաներ է ասում, որը արդեն մարդ չի լսում, հա՞, համեցեք։ Շատ լավ, շատ շնորհակալություն, շատ կարևոր թեմա է կարտարծում, ուրեմն ասեմ, որ որտեղ ենք գտնվում, գտնվում ենք միջինիս ցածր մրցունակության կետում, այսպես եթե կարճ բնութագրենք մեր տնտեսությունը եւ ընդհանուր մեր նաեւ ձեռնարկատիրական մշակույթը, որտեւ ձեռնարկատիրական մշակույթը նաեւ շատ կարեւոր բաղադրիչ է առաջադեմ շուկաներ գրավելու համար, մենք պիտի ունենանք այդ մշակույթը, երբ բիզնեսը ճիշտապահ է լինում, խոսքի տեր է լինում, որակ է ապահովում, ժամանակին է մատակարարում, ֆինանսական հարաբերությունները թափանցիկ է պահում, հետևում է միջազգային նորմերի, ուրեմն կատարմանը, որտեղ միջազգային շուկաները մենք չենք կարող միայն մեր նեղ օրենսդրությամբ հանդես գալ, մենք պիտի, օրինակ եթե մենք խոսում ենք արևմտյան շուկաների մասին, բնականաբար մենք պիտի հաշվի առնենք կոնվենցիաների պահանջներ, մենք պիտի հաշվի առնենք եվրոպական տարբեր ստանդարտներ, չափորոշիչներ կամ արևմուտքի այլ ստանդարտներ, որոնք որ բնութագրում են թե աշխատուժի ճիշտ, ուրեմն, օգտագործման, այսպես ասած, այլ ոչ թե շահ գործել, ոչ տրաֆիկինգի, ասենք թե երևույթների առկայության որակական առումով պետք է լինի ճիշտ սերտիֆիկատներ, թղթերը պետք է լինեն ճիշտ, եւ մի բան է հայտնի, որ արևմտյան շուկաներում մենք չենք կարող կաշառք տալով, աղբերություն անելով հարցեր լուծել, ի տարբերություն ասենք թե օրինակ ԵԱՏՄ-ի շուկայի, որտեղ շատ հարցեր նաեւ կարգավորվում են այդպիսի նաև հարաբերությունների հենց շնորհիվ, ես չեմ թաքցնում, բաց տեքստով ասում եմ։ Եվ ինչու է մեր բիզնեսը նաև ձգտում այդ ԵԱՏՄ շուկային, կամ ինչու չի հրաժարվում ԵԱՏՄ շուկայից, մի քանի պատճառներով։ Առաջինը, որ պատմականորեն դեռ խորհրդային ժամանակներից մենք ունենք մշակույթների նմանություն, ընդհանուր կրթության, դաստիարակության, մտածելակերպի, ռուսերեն լեզվի իմանալու, հին կապերի նաև շարունակականությունը, այնպես չի, որ
բիզնես ամբողջությամբ սերնդափոխության է ենթարկվել եւ արդեն նոր երիտասարդները իրենց ասենք թե զավակները արդեն հին կապերը չգիտեն։ Դեռ շատ տեղերում հին տնօրեններն են, հին սեփականատերերն են, խորհրդային ժամանակներից եկող իրենց նույնիսկ սերունդն է այդ կապերը շարունակում պահպանել փոխարինող սերունդը նկատն եմ։ Այսինքն ֆիզիկական սերնդափոխություն եղել է, բայց այո, աշխարհահայացքային սերնդափոխություն չի եղել։ Ֆիզիկականը լրիվ չի եղել, բայց այո, աշխարհահայական լրիվ չի եղել։ Մյուսը, որ մեր երկրի տնտեսության կարևոր խոչընդոտներից մեկը տրանսպորտային լոգիստիկան է։ Տրանսպորտային լոգիստիկաները ավելի այսօր հարմարեցված են դեպի Ռուսաստան, դեպի հատկապես դեպի Ռուսաստան ուղղությամբ։ Ես չէի ասի ամբողջությամբ ԵԱՏՄ, որտեղ օրինակ Ղազախստանի հետ բավականին խրթին են տրանսպորտային լոգիստիկաները, կամ ասենք թե նույն ձևով Ռուսաստանի հետ կապված, բայց օրինակ Ռուսաստանի հետ հատկապես վերին լարս անցնելով արդեն դու մտնում ես ռուսական տարածք, արդեն Ռուսաստանում ես գտնվում, ուրիշ բան է թե որ քաղաքն ես գնում եւ ինչ կետում պետք է ասենք կատարես վերնաթափումը կամ ձեռք բերես նորապրանքներ։ Երրորդը, որ ռուսական շուկան եւ ԵԱՏՄ շուկան, դրանք ամենաբարձր մրցունակության շուկաները չեն աշխարհում։ Դրանք միջին, միջինից ցածր մրցունակության շուկաներ են։ Հետևաբար հայկական ապրանքները, որոնք որ նույնպես այդպիսի որակական, ուրեմն ցենզի են ենթարկվում, իրենք այդ ապրանքները հեշտությամբ վաճառում են ԵԱՏՄ եւ հատկապես ռուսական շուկաներում։ Ինչու՞, որովհետեւ որպեսզի այլ շուկաներ գտնի, պետք է ջանքեր դրվեն գործատուների կողմից, բիզնեսի կողմից, առաջին հերթին պետք է բարձացվի արտադրանքի որակը։ Որակը բնութագրող չափանիշները պետք է լինեն համապատասխան ստանդարտների վրա։ Դե սովետի ժամանակ էլ էին ասում, պետք է լինի բարձր որակ, մի հատ էլ որակի նշանը հնարել խփում։ Այո, այո։ Հա, բայց դրանից որակը չէր փոխվում։ Ու որոշ դեպքերում փոխվում էր, բայց այնպես էր, այնպես չէր, որ բացարձակ չէր ազդում, ազդում էր։ Մարքեթինգային աշխատանքները պիտի արվեն, Եվրոպա գնալի գործողները բարդ են, Եվրոպա գնալու վիզաներ ստանալը բարդ է, դժվարացել է, համարյաթե դարձել է ամիսների խնդիր։ Հաջորդը, որ մեզ կաշկանդում է եվրոպական շուկան մտնել, մեր ապրանքների քանակներն են։ Եթե մենք քանակները էական չափով չենք ապահովում եւ զանգվածային չեն կամ պարբերական չեն մեր արտահանումները, դրանք նույնպես խոչընդոտ են հանդիսացնում։ Այսինքն եվրոպական սուպերմարկետը երբեք չի համաձայնվում, որ ասենք իրեն տարին մի անգամ մի մեքենա ուղարկես կամ երկու մեքենա ուղարկես ու վերջ։ Մի բան, որ ասենք շատ դեպքերում կարող է տեղի ունենալ։ Հիմա այս բոլոր խնդիրները, որ ասում ենք նաև հոգնած բառը դուք օգտագործեցիք, ես ուզում եմ այստեղ մի հատ շատ կարևոր բացատրություն բերել։ 23 թվականին մենք շատ լուրջ բազմակողմանի վերլուծություն իրականացրեցինք տնտեսության 6 ճյուղերում։ Բայց այդ 6 ճյուղերի ենթաճյուղերով մենք իրականում 13 ոլորտներ ուսումնասիրեցինք։ Անորոշ մարտնաբերություն, ՏՏ ոլորտ, ծառայությունների որոշակի ոլորտ, իրավաբանական, հաշվապահական եւ այլ ծառայություններ եւ արտադրություններ արտադրական եւ ինչ բացահայտեցինք, որ բոլոր համերաթե գործատուները, որոնք ենթարկվեցին հարցումների, իրենց պատասխաններում նշում էին նմանատիպ խնդիրներ։ Խնդիրներ, որոնք որ պատնարված չեն տվյալ ճյուղի առանձնահատկությունով կամ տվյալ ճյուղի, ասենք թե ուղղվածությամբ, այլ գլոբալ ընդհանրական բնույթի են։ Եվ այդ խնդիրները, հիմա կասեմ մի քանիսը, եւ այդ խնդիրները այնքան շատ են, ու այնքան անհաղթարել են հաճախ լինում, որ բիզնեսը պարզապես հոգնած է աշխատում։ Բիզնեսին հասցնում ենք հոգնածության։ Ես պարզ տեքստով ասում եմ։ Եվ փոխարեն բիզնեսը ստեղծագործական աշխատանքով զբաղվի, ինքը սկսում է հազիվ այդ եղածը ամեն օր հաղթարել։ Որոնք են դրանք։ Ուրեմն բազմաթիվ խնդիրներ տարբեր թույլտվությունների եւ տարբեր, ասենք թե, հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունների հետ։ Երկրորդը, բազմաթիվ խնդիրներ Երևանի քաղաքապետարանի կամ ավագանիների հետ համայնքային ստրուկտուրաների հետ։ Պետական մարմինների նամակներին ոչ էական պատասխանելը, ոչ որոշակի պատասխանելը, հաճախ ուղղակի կարող է նույնիսկ շատ երկար նամակ գրվի, բայց ոչ բովանդակային, ոչ լուծում առաջարկող, ու վերջում էլ այսպես մի հատ ստանդարտ նախադասություն, որ մենք պատրաստ ենք նաև քննարկելու կամ լսելու ձեր ենթադրենք թե առաջարկները կամ ձեր նորից տեսակետը։ Շնորհակալություն նամակի համար։ Այո, շնորհակալություն նամակի համար։
Հաջորդը պետական մարմիններում ղեր զբաղվածությունը։ Չգիտես ինչպես է եղել, բայց պետական մարմիններում բոլոր աշխատողները ղեր զբաղված են, ղեր ծանրաբեռնված են եւ քանի որ իրանք այդպիսի իրավիճակում են գտնվում, իրենք չեն կարողանում կամ չեն ցանկանում նաեւ իրենց վրա վերցնել այլ խնդիրների լուծում, որոնք առաջացնեն լրացուցիչ ծանրաբեռնվածություն իրենց համար։ Այսինքն մենք գնում ենք, հանդիպում ենք արքելակների։ Ժամանակին վարչապետը ասաց, որ սաբոտաժի կարծես երևույթ է ինքը նկատում, չէ՞։ Իրականում այդպես էլ կա։ Կարող է սաբոտաժը դիտավորյալ չի, կարող է դիտավորյալ է, բայց աշխատողների մեծ մասը շագրգրված չէ իր վրա ավելորդ բաներ վերցնելու բեռ։ Օրինակ, եթե նամակիտ բովանդակությունը ճիշտ է, բարձրացված հարցը ճիշտ է ու ինքը պիտի զբաղվի, դա կնշանակի, որ ինքը այդ խնդրով զբաղվելով ժամանակ պետք է դրան տրամադրի, բայց ինքը չի ցանկանում դրան տրամադրել։ Եվ ես մի շատ կարևոր պատճառ, որ ուզում եմ ձեր մամուլով ասել, պետական պաշտոնյաները կոռուպցիայի այս շարունակական պայքարի շրջանակներում այնքան են վախեցել, որ հաճախ իրենք նախընտրում են ոչինչ չպատասխանել եւ ոչինչ չանել, շարից հեռ, այո, որเปզի հանգարտ ինչ որ մեկը չմեղադրի իրենց այդ հարցի լուծման շագրգրվածության մեջ։ Եվ իրենք ինչ են անում, նամակը կարող են ստանալ ու պարզապես չպատասխանել։ Ինքը որ պատասխանի, պիտի մերժի, մերժելը սխալ կլինի եւ մերժել կարող է, չի կարող, իսկ եթե դրական էլ գրեց, վախենում է, որ կարող են մեղադրում են, որ ինքը գուցե շագրգրված էր, որ լուծում է տվել հարցին։ Այսինքն մենք վերել ենք այսպես մի հատ ստագնացիայի պրոցեսի, կոռուպցիայի դեմ պայքարի պատճառով, որը որ էականորեն նվազեցրել է գործընկերային սկզբունքները։ Այսինքն երկխոսություն, գործընկերություն արդեն դարել է այսպես սուղակի բանավոր ձևական բան։ Կարող են այսպես սիրով հանդիպեն, խոսեն։ Հիմա մեզ լսողները հարց կտան, ի՞նչ է առաջարկում, չպայքարը կոռուպցիայի։ Չէ, կոռուպցիայի դեմ պետք է պայքարել, բայց պետք է նաև ինձ թվում է աշխատողների կատարողական հաշվետվությունները ուշադրություն դարձնել։ Հետո ժամանակին, պարոն Մերաբյան, դուք գուցե կհիշեք, մի քանի տարիներ առաջ պետական մարմիններում կային ներքին աուդիտի ինստիտուտ կար։ Երեք, ասենք կարող նախարարությունում երեք աշխատող էին, որոնք որ պիտի ներքին ստուգումներ իրականացնեին, ներքին աուդիտ, եւ դա զեկուցային նախարարին, որը կվերաբերվեր, թե ինչպես է կատարողական վիճակը նախարարության ներսում։ Այս ստրուկտուրան վերացավ, գոյություն չունի, որտեղ այն ժամանակ էլ էֆեկտիվ չէր աշխատում եւ այդպես մի քիչ ձևական բնի դեր կրում, այդ կարծես թե 3 շտատ ուղղակի ոնց էր պահում էին։ Իրականում էֆեկտիվություն պետք է մտցնի եւ հաջորդը, երբ որ պետական մարմինները, նախարարները օրինակ մասնավորապես կառավարությունում զեկուցում են տարեկան հաշվետվությունները ներկայացնում վարչապետին եւ կառավարությանը, չէ՞, օրինակ 23 թվականը, մենք միջով 24 թվի գարունը լսում ենք, չէ՞, հաշվետվությունները։ Օրինակ ոչ ոք այդ հարցը չի տալիս, թե կատարողական ինչ եւ ինչ տոկոսայնություն կա, ինչքան հայտեր են եղել, ինչքան դիմումներ են եղել, օրինակ ձեռնարկատերերի կողմից կամ քաղաքացիների կողմից, ինչքան է լուծվել, ինչքանին են պատասխանել, ինչ երկխոսության օրինակներ կան, քանի անգամ են երկխոսել, օրինակի համար բիզնես ասոցիացիաների հետ նախարարը կամ իր տեղակալները ամբողջ տարվա ընթացքում քանի անգամ են հանդիպել, ինչ են քննարկել, բոլոր կրթությունը իր մասով, որտեղ կրթությունը պետք է լսի աշխատաշուկայի կարիքները։ Մենք ունենք մկու զախ հանձնաժողով մասնագիտական կրթության քոլեջների ուսումնարանների պահով, որը տարեկան պետք է 3 անգամ նիստեր գումարի, բայց սովորաբար 3 անգամ երբեք էլ չի գումարում, որտեվ չի հասցնում, լավագույն դեպքում 2 անգամ։ Երբեմն էլ այսպես զումային կամ թղթային քվեարկության ճանապարհով հարցը թե պրոցեսը ավարտվում է։ Էկոնոմիկայի նախարարությունը, տեղակալները եւ նախարարը, օրինակի համար տարածքային նախարարը, տարածքային նախարարությունը շատ լույս դերակատարություն է, որտեղ տարածքային նախարարությանը միավորված են մոտ 8 ուղղություններ, չէ՞։ Այո, հյուրային կոմիտե, էներգետիկա, էներգետիկա, ճանապարհություն, ուրեմն հեռահաղորդակցություն, չէ՞, համայնքների զարգացում եւ այլն եւ այլն։ Կապ, այո, դա իր հերթին 4-րդը ֆինանսների նախարարությունը պետական գնումների մասով լիքանելիքներ կան, 5-րդը ասենք թե աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որը կարող է վիրավորվել կամ նեղացված կեսված կոթով տարիներով գործընկերներին չճանաչել, չհանդիպել։ Այսպեսի օրինակներ ես կարող եմ վերել։
արդարադատության նախարարությունը պետք է որպես դրական թե ինչ պրոբլեմներ կան, բայց ձեզամիս պետք է լսի, բայց ինչ իհարկե, բայց ասեմ, որ էլի մեջներից ավելի, ասենք թե տարբեր քննարկումներում, կոնֆերանսներում, նաև ՍԵՊԱ-ի մեր քաղաքացիական հասարակության հարթակի շրջանակներում ավելի պարտաճանաչ մասնակցել է արդարադատության նախարարությունը, ես կասեի, օրինակի համար, որը գովել է։ Պարոն Մակարյան, ես մեծ ուշադրությամբ կարդացի մի հոդված, Carnegie Endowment այդ հետազոտական, ամերիկյան հետազոտական կենտրոնի կայքում, որի հեղինակն էր Թոմաս Դեվալը։ Այո, ես էլ այնտեղ ունեմ ասում։ Եվ այո, նաև հղում կար ձեր մեկնաբանության վրա, հա, այդ ամենում, այնտեղ մի այսպես անդրադարձ կար մեր էներգետիկ անվտանգությանը, որ էլի սայլը տեղից չի շարժվում, Ռուսաստանից այդ գազային կախվածության մասին, այդ ատոմակայանի հետ կապված, չնայած ես չգիտեմ, դուք էիք ասել, թե Թոմ Դեվալն էր սխալ հասկացել ատոմակայանը իբր Ռուսաստանի սեփականությունն է, դա չէ, ես չեմ ասել, ես այդ մասով մեծ ուրիշ չի հասկացել, այո, հիմա մեր անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, որ Միացյալ Նահանգների հետ մենք վերջնականացրել ենք, արդեն հիմա ամերիկացիները պետք է մեզ պատասխանեն, ինչ որ փոխնախարար է դուրս գալիս ու ասում է, դուլը մենք ոչ մի վերջնական բան էլ չունենք, երկում մենք Ռուսաստանի, Չինաստանի մեկի մյուսի հետ զրուցում ենք, ինչ են զրուցում, ես չգիտեմ, այսքանից հետո էլ ինչ անում զրուցել, էլի չգիտեմ, ի վերջո լավ, դուք այնտեղ ձեր մեկնաբանության մեջ, այսպես ասենք, գույքագրել եք մեր տնտեսության պրոբլեմները, որոնք խոչընդոտում են, ասենք, մեր եվրոինտեգրումը այն ինչ որ կա քաղաքական մասում, որպեսզի դա գա հասնի դրան, որպեսզի քաղաքական մասը եւս մի քայլ առաջ կարողանա անի։ Դա իհարկե արժեքավոր է, եթե նման խնդիր դրվում է։ Եթե մենք գույքա գրում ենք ու խնդիր չենք դեռնում, դա արդեն այլ ձև է ընկալվում, այսինքն դա ասվում է նրա համար, որպեսզի հիմնավորվի, թե մենք ինչու պետք է ոչինչ չանենք։ Հիմա ես եւ նաեւ մեր ընկերները հարց առաջանում էլի, հիմա սա ի՞նչ է, մենք ինչի ենք սա ասում։ Ասեմ, այո, շատ լավ հարց տվեցիք, իրոք նախ ասեմ, որ շատ ուրախ եմ, որ այդ հեղինակավոր կազմակերպության և ճանաչված լրագրողի հետ առիթ ունեցա հանդիպելու և ներկայացնելու տեսակետները, որոնք օգտակար կարող են լինել։ Այդ հոդվածը մեծ հոդված է և շատ նկարագրական փաստորեն հոդված է, որտեվ հեղինակը հանդիպել է տարբեր անձերի հետ, այդ թվում նաև ինձ հետ, մենք զրուցել ենք երկար։ Հիմա սկսեմ սկզբից։ Ժամանակին ես փոխվարչապետերից մեկին ասացի, որ գործող թե նախկին, հիմա արդեն ոչ, որ ճիշտ կլինի վերանայել մեր թղթաբանության փաստաթղթավորման պրոցեսի ընթացքը վերանայել։ Մենք գնում ենք շատ իներցիոն, դանդաղ ճանապարհով տարբեր փաստաթղթեր, որոնք որ նախարարությունների միջև պատտվում են, կարծիքներ են ստանում, հետո վերվում են, վերամշակվում են, հետ են տարվում կամ կոմիտեում են քննարկվում, հետո գալիս հասնում է կառավարության լիստում, միջև հաստատվում են։ Այդ ճանապարհը շատ երկար է ժամանակային առումով, եւ ես ասա առաջարկեցի, որ պետք է հաշվի առնելով ներկա մարտահրավերները եւ արագության կարեւորությունը պետության զարգացման մեջ, շատ-շատ փաստաթղթերի նկատմամբ ավելորդ այդ պահանջները, վիզաներ, ստորագրություններ վերցնելու հանել և դնել արագացված ռեժիմներ, օրինակ այս փաստաթուղթը ինչքան ժամանակում պետք է հասնի տեղ, որովհետև դա կարևոր է։ Ես կարծում եմ, որ իմաստոնի կրկնել այս առաջարկությունը, մեկ, համարենք սա առիթ, առիթ և այդ առաջարկությունը մենք այնպիսի իրավիճակում չենք, որ կարող ենք մեզ թույլ տալ այդպես շատ հանգիստ, այդպես հանգստացող կեցվածքով, դանդաղ ամիսներով մի օր են քննարկենք, ամիսներով մի ռազմավարություն քննարկենք, կամ ամիսներ ինչ-որ մի առաջարկներ քննարկենք, միջև դա կընդունենք, դա պետք է լինի օրեր, դա մեկ։ Երկրորդ պրոբլեմը, որը որ պետք է նշել, այն է, որ նախարարությունները թույլ են կամ չունեն
եւ չեն օգտվում վերլուծական կենտրոնների կարողություններից եւ նրանց պոտենցիալից, այսպես ասած։ Չեն օգտվում մեր նման մասնագետների գիտելիքներից, փորձագիտական կարծիքներից, որը շատ կարեւոր է։ Որովհետեւ երբ որ թերի օրենքներ են գրվում կամ թերի ռազմավարություններ, ու երբ որ առիթներ ենք ունեցել նաև քննարկելուց, քննադատել են կամ շատ խիստ արձագանք է եղել տարբեր բիզնես ասոցիացիաների կողմից, իրենք նախընտրել են հետո այլևս դա չքննարկելու միանգամից տանը կառավարություն հաստատել։ Այսինքն կա նաև այս ձեռագիրը, որը վտանգավոր ձեռագիր է, ոչ թե պետք է այստեղ վախենալ, վիրավորվել կամ կաշկանդվել, այլ պետք է ընդհակառակը շարունակել։ Դա ցույց է տալիս, որ պետական համապատասխան մարմինը իր կարողությունների վրա վստահ չի, որովհետև եթե ինքը թափանցիկ պիտի գա քննարկի ու վախենում է քննարկել նորից, նշանակում է ինքը վստահ չի, որ փաստաթուղթը որակյալ փաստաթուղթ է։ Սա էլ երկրորդն է։ Օրինակ, մենք այդպիսի մի քանի ռազմավարություններ արդեն ընդունել ենք, մասնավորապես անցյալ տարի Հայաստանի տնտեսական քաղաքականության վերաբերյալ փաստաթուղթը, որը էկոնոմիկայի նախարարություն քննարկվեց, շատ քննադատվեց, այն ժամանակ Անիսպիրյանն էր համակարգում այդ աշխատանքները իր վարչություններով, հետո առաջարկներ բանավեցինք, տարտրամադրեցինք, բանավեցինք, որ նորից պիտի իրենք ամփոփեին եւ նորից քննարկեինք, բայց հետո մեկ էլ հանգարցակի մի օր տեսանք, որ կառավարությունը ընդունվեց, ընդ որում ընդունվեց թույլ փաստաթուղթ, թերի փաստաթուղթ։ Ինչու՞մն է խնդիրը։ Մեր էկոնոմիկան կարծես թե աշխարհ էկոնոմիկայից դուրս մի էկոնոմիկա է։ Սպարտ տեքստով ասում եմ, չինտեգրված էկոնոմիկա է։ Ինչքան էլ ասում եմ, որ մենք ինտեգրում ենք, արտանումը խթանենք, շուկաներ են գտնում, գնում ենք միջպետական հանձնաժողովներում թղթեր ենք ստորագրում, փորձում ենք խթանել բիզնեսի համար, չգիտեմ ինչ, մենք իրականում ինտեգրված չենք համաշխարհային էկոնոմիկային։ Ինչով? Առաջին նրանով, որ մեր դերակատարությունը շատ փոքր է համաշխարհային էկոնոմիկայի մեջ, ցավոք սրտի։ Երկրորդ, մենք միջազգային ստանդարտները վատ ենք կիրառում, մենք շատ քիչ կոնվենցիաներ ենք վավերացրել, ընդամենը մի 60-70 կոնվենցիա հազիվ լինի, աշխատանքի միջազգային կազմակերպության ընդամենը 27 կոնվենցիաներ ենք վավերացրել, երբ որ շատ ուղղություններով մոտավոր երևի 100-100-ի հասնող թվից, այսինքն 1/100-ի կարող ենք, եւ այն դեպքում, երբ որ մեր պետությունը պատրաստ է նաեւ այլ կոնվենցիաներ ընդունել, իսկ կոնվենցիաները ինչով են կարևոր, երբ որ մենք տրանսպորտային ոլորտում չենք վավերացնում կոնվենցիաներ, հետո գնում ենք Վրաստանի տարածքում, հանդիպում ենք խոչընդոտների, ստուգումների մեքենաների կամ Թուրքիայի տարածքում կամ Ռուսաստանում, մենք սկսում ենք մեղադրել այդ երկրներին, որ իրանք ուղղակի մեզ կպչունություն են մեր հանդեպ, այն ռուսերն ասած յազվություն են անում, էլի, բայց իրականում դա այդպես չի։ Իրականում հաճախ կարող իրենք ուզում են այդ կոնվենցիայի պահանջներով տեսնեն, թե դու ինչ ես արել։ Երկրորդը, երբ որ մենք կոնվենցիաներ ենք վավերացնում, մեր լեզուն երկար է, որտեղ մենք ՄԱԿ-ի համակարգում խոսում ենք հավասար արդեն կոնվենցիան վավերացրած պետությունը այլ պետության հետ, նշանակում է նույն ստանդարտների վրա են գտնվում։ Մենք սա նաև չենք անում։ Ինչու նաև, որովհետև մեր պետական պաշտոնյաները հաճախ խուսափում են ազգային զեկույցներ գրելու բեռը վերցնել, որտեղ ամեն կոնվենցիան պահանջում է հետո ազգային զեկույցներով ապացուցել։ Կատարողականի, իսկ ավելի լավ է չվավերացնենք, օրինակ ինչի նման է, որ Հայաստանը, օրինակ, աշխատանքի միջազգային կազմակերպության, ILO-ի, ԱՄԿ-ի կոնվենցիաները վերջին վավերացրել 2006-ի թվին։ Համարյա թե անցել է 20 տարի, 18 տարի, նորմալ ենք մենք, համարում եմ, որ մեր պետությունը 18 տարի սոցիալ աշխատանքային հարաբերություններում, զբաղվածության ոլորտում, հաշմանդամներին աջակցության ոլորտում կամ դրանից բխող տնտեսական հարցերով մենք առաջ չենք գնացել միթե։ Չէ՞, գնացել ենք։ Հաջորդ խնդիրը, որ մենք չենք կարողանում նաև, որը խանգարում է դրսի շուկաներ մտնել, մեր ինսպեկցիոն մարմինների թերաշխատանքն է։ Բառացառության 1-2 ինսպեկցիոն մարմնի, մնացած ինսպեկցիոն մարմինները վատ են աշխատում։ Օրինակ ես իմ դժգոհությունը պիտի արտա այդեն բաց տեքստով ծննդի անվտանգության տեսչության վերաբերյալ։ Այո, ինչու, որովհետև այս վերջերս էլ որ Ռուսաստանի հետ կապված այս խնդիրը եղավ, 16 կազմակերպության արտադրանք հրաժարվել։ Բայց դուք իրենց կայքում կարդացել եք իրենց բացատրությունը։ Ավելի շատ այսպես բարեր է, մենք ամեն ինչ անում ենք, մենք փորձենք հաղթարել, մենք փորձենք արագ լուծել։ Այստեղ երկու խնդիր ես կարող եմ բարձրացնել, պարոն Մերեկյան։ Առաջինը, արդյոք ծննդի անվտանգության տեսչությունը վստահ է, որ մեր 16 ընկերությունները ճիշտ են։ Հետևաբար ինքը պետք է գնա, ավելցուկ չկա։ Ինքը հետ պետք է գնա
թղթերով եւ լաբորատոր ստուգումներով ապացուցի, որ ճիշտ ենք։ Իսկ եթե վստա չի, ավելավ ներքին ստուգումներ կատարի, թեկուզ սուս մնանք, բայց մեր սխալը սկսենք ուղղել։ Իսկ եթե վստա ենք, որ ճիշտ ենք, ուրեմն կներեք, պետք է գնալ շատ, ուրեմն լուրջ ճակատով պայքարել դրա համար, այս շահերի համար։ Ոչ են արվում, ոչ են։ Հիմա դուք բիզնեսին բան արեցիք, բայց բիզնեսը դա ի՞նչ մեղք ունի, որ ինքը հայտնվել է երկու քարի արանքում։ Քաղաքական տրամադրությունները կարող են խառնվել տնտեսական, ուրեմն լծակների հետ եւ կիրառվել բիզնեսի հանդեպ, ու բիզնեսը այստեղ ինքը ինքնուրույն չի կարող համերաթել լուծել։ Կամ շատ դժվար պիտի լուծի։ Ու ինչպես պիտի լուծի։ Էլի պիտի գնա աղբերություն, տարբեր մեթոդներ, չէ՞, կիրառի, որ փորձի իր բանը հանել, նորից ստուգի, տանի ապացուցի, որ իր ապրանքը այդպեսին չէր։ Տեսեք, պարոն Մակարյան, այլ հարց էլ կա։ Օրինակ եմ ասում, մենք համարում ենք, որ ասենք Զվարթնոց օդակայանից ռուս սահմանապահները պետք է դուրս գան։ Ինչի համար, որովհետև դա բխում է մեր անվտանգության շահերից։ Հիմա դուք ասենք թե մի ինչ-որ բիզնեսմեն եք, որն աշխատում է Ռուսաստանի հետ։ Մեր քայլը ռուսների դուրը չի գալիս, դուք էլ ընկնում եք իրենց, ինչպես ասում են, դռվի տակ, ու մեկ էլ ձեր բիզնեսի վրա քարն գցում։ Հիմա դուք ասենք, ոչ թե անձամբ դուք, հա, այսինքն մոդել վերցնենք որպես ֆունկցիա, դուք ասում եք, լավ, ես ինչ արեցին գործից վրա քար գցեցին։ Հիմա մենք ասում ենք, հարգելի բիզնեսմեն X, բիզնեսմեն Y, ձեր բիզնեսը Ռուսաստանի հետ արդեն պրոբլեմա։ Մենք որտեվ քայլեր ենք ուզում անենք, դուք ընկնելու եք հարվածի տակ։ Հետո դուք պրոբլեմ եք ունենալու 1-ը, 2-ը, 3-ը, 10-ը, 20-ը, պրոբլեմա ունենալու Հայաստանի տնտեսությունը, նշանակում է ձեր վարձու աշխատողներն են պրոբլեմի առաջ կանգնելու։ Այսինքն ստացվում է, մենք ոնց որ արդեն սկսել ենք իրար չհասկանալ, ինչ ենք անում եւ ինչ։ Այո։ Իսկ ասենք միջին վիճակագրական բիզնեսը բացատրում է, թե ախր գիտեք, ես ստանդարտի չեմ բռնում, ես չեմ անում, մեն չեմ անում, մենակ ռուսերեն գիտեմ, տիմիայի Ռուսաստանի հետ անեմ, թողեք հանգիստ ապրենք։ Հիմա տեսեք։ Հիմա մեկ կրակ ենք։ Այո, շատ կարևոր հարց է, շատ բարդ իրավիճակ է իսկապես, բայց այստեղ շատ խնդիրներ կա, որ պետությունը ունի լուրջ դերակատարություն։ Այսինքն պետություն, բիզնես, գործընկերության շրջանակներում էս պետք է։ Անպայման, ասեմ ինչը։ Առաջինը, այն որ կրթական համակարգը չի կարող ապահովել աշխատաշուկայի պահանջներով համապատասխան քանակի, համապատասխան հմտությունների մասնագետ, դա միայն բիզնեսի խնդրեմ չի։ Բիզնեսը կարող է ուժերով փորձի վերցնի սովորածնի վրա, բայց ոչ բոլորն են ի վիճակի դա վերցնել անել։ Սկսենք դրանից։ Ինքը իր եկամուտները կարող այդքան բավարար չեն։ Երկրորդը կարող է նույնիսկ մարդ չկար վերցնի սովորեցնի։ Հետևաբար կրթական համակարգը պետության ձեռքում է, պետք է պետությունը լուրջ ուշադրություն դարձնի կրթական համակարգի արդյունքներին։ Այսինքն աշխատաշուկայի կարիքները պետք է շատ պարբերաբար վերլուծվեն եւ շատ արագ կարճ ժամկետում տեղափոխվեն կրթական համակարգ։ Օրինակ Անգլիայում մասնավորապես այդ պրոցեսը տևում է 2-ից 3 ամիս։ Իրենք այնքան արագ են կարողանում միշտ վերլուծել ու ամեն անգամ վերանայում են ծրագրերը, այսինքն շատ իներցիա այնտեղ համարյա չկա, այսինքն շատ ակտիվ ճկուն մեխանիզմ է դրված։ Սա մեկ։ Աշխատուժը ինչ է ապահովում։ Արտադրողականություն, մրցունակության կարևոր գործոն արտադրողականությունն է, որը ցածր է, որը ցածր է։ Երկրորդը, տարիքով մարդիկ, հիվանդ մարդիկ, թույլ մարդիկ, անալոժ մարդիկ որակյալ արտադրանք չեն կարող ստեղծել։ Սա երկրորդ խնդիրն է։ Երրորդը, եթե մենք խոսում ենք այլ շուկաների մասին, արդեն գալիս ենք նաև մոդեռնիզացիայի հարցին։ Արտադրական մոդեռնիզացիայի process-ներ, այսինքն տեխնոլոգիական նոր հոսքագծեր, տեխնոլոգիական սարքավորումներ։ Իհարկե կառավարությունը շատ օգնում է հիմա, որ լիզինգով, լիզինգի սխեմայով փորձում է օգնել մոդեռնիզացիաները։ Շատ-շատ ոլորտների, օրինակ արևային էներգետիկա, էներգետիկա կամ ասենք թե գյուանդության ոլորտ կամ այլ մեգասարքավորումներ եւ հոսքագծեր, և լիզինգ, և նաև ավելացված արժեքի հարկն է հետաձգում, ապրեք։ Եվ նաև լիզինգով սուբսիդավորում է։ Բայց էլի ոչ բոլորն են կարողանում դա ստանալ, որտեղ սանդղակներով չեն անցնում, բյուրոկրատական ճանապարհ պիտի անցնեն, և դրանից բացի ամենակարևորը նաև, որ եթե դու չես կարողանում դիմել լիզինգի
կամ չես կարող դիմել կառավարությանը, որ ավելացված արժեքի հարկը հետաձգես, դու պիտի սովորական վարկ վերցնես, եթե դու միջոցներ չունես, քո վարկով անես։ Իսկ մեր բանկերի վարկերը ի՞նչ տոկոսադրույք ունեն, բավականին բարձր։ Ահա, տեսակ արդեն եկանք փակու առաջ կանգնեցինք։ Հաջորդ խնդիրը։ Ենթադրենք, թե մոդեռնիզացրեցին, ենթադրենք, թե մասնագետներն էլ եղան, լավատես լինենք, էլ է։ Հիմա խոսենք արդեն շուկաների մասին։ Ո՞վ պիտի շուկաները ձեռք բերի։ Հիմա բիզնեսը այսօրվա ինֆորմացիոն դաշտում կարող է ինտերնետով նայել, գործողումներ գնալ, բայց գործողումներ գնալը շատ ժամանակափակվել է։ Օրինակ, երեկ ես արտաքին գործերի նախարարությունում առաջարկեցի, որ վիզաները հեշտացման այս սկզբունքների մեջ բիզնեսի համար տրվի առանձին պատուհանի սկզբունք։ Չխառնվի բիզնեսը։ Այսինքն դուք այն տուրիստների հերթի մեջ 6 ամսով իհարկե, բայց ինչ են շնորհակում բիզնեսը, եթե պիտի 6 ամիս հայտը տա, 6 ամիս հետո ստանա։ Որ բիզնեսմենը 6 ամիս հետո կարող է իր պարունակությունները մնան ուժի մեջ կամ ինքը գնա ու իր բիզնեսը լավ կլնի, հա։ Տարվա կեսին գնա, թե տարվա վերջին, ինչ է նշանակում դա 6 ամիս հետո, 5 ամիս հետո, 4 ամիս հետո, չէ՞։ Իսկ մենք գիտենք, որ այդ քաշքշուկները կան։ Եվ հաջորդը, պետությունը իհարկե ունի աջակցության փոքր գործիք, բայց դա բավարար չէ։ Ինչ են անում, օրինակ բիզնես, ասենք ֆորումներ են լինում, որոշ գերակա ճյուղերում էկոնոմիկայի նախարարությունը ունի բաղադրիչ, որ ծախսերի մի մասը սուբսիդավորի, բայց ընդամենը 10-15 հոգի մարդ են տանում լավագույն դեպքում, ասենք տարվա կտրվածքով կարող 100 հոգի գնաց լավագույն դեպքում, բոլոր կոնֆերանսները միասին վերցրած ամփոփելով։ Այո։ Ինչ է կարծում, լավ, այս գոնե պետությունը, որ հաստատ կարող է անել, էլի, ասենք ճուղային, ոլորտային, հա, ասենք մեծ, միջին, խոշորի համար նախատեսված, ասենք, եթե մենք խոսում ենք եվրոպական բիզնեսի հետ ինտեգրվելու, մեր բիզնեսին ինտեգրելու, ուղղակի կենսական անհրաժեշտության մասին, որովհետև դա պետք է եւ բիզնեսմենի մոտ աշխատողների, նրանց ընտանիքների, բիզնեսմենի համար, այդ բիզնեսի կենսունակության համար պետությունը կարող է, չէ՞, ասենք, բիզնես կոնսուլտանտներ Եվրոպայից հրավիրել Հայաստան, որտեղի միջին վիճակագրական բիզնեսմենը, որ հարց ունի, իսկ ինչ է Եվրոպայից պահանջվում, որ ես էս հարցերը չունենամ, գնա հարց տա, կոնսուլտացիա ստանա, այդ կոնսուլտացիաները պետությունն ինքը վճարի, ասի ես քաղաքականություն եմ իրացնում։ Լուծումներ կան, լուծումներ կան, բայց սրա մասին խոսքա, թե մեր բիզնեսմեններն էլ, մեր կառավարիչների նման գիտեն, թե իրանք ամեն ինչ գիտեն։ Չէ, չէ, օրինակ անցած տարի մենք Բրյուսելում էինք գտնվում ՍԵՊԱ հարթակի անդամներով, ես մի քանի առաջարկներ տարբեր հանդիպներով անդադ կատարել եմ, օրինակ մի քանի անգամ ասել եմ եվրոպացիներին, որ ոչ սննդային ապրանքների համար, սննդային ապրանքների համար սննդային ապրանքության կառավարման համակարգերի արկայությունը բավարար է, այդ HACCP անգլերեն կամ ISO 22000 ստանդարտն է, ոչ սննդային ապրանքների համար արդեն սերտիֆիկացիաները շատ թանկ են, ու մեր մոտ այդպիսի հնարավորություններ չկան Հայաստանում։ Ես ասացի, որ դուք, երբ որ անդադ օգնում եք տարբեր գրանտներ, տարբեր ծրագրեր, սուբսիդավորեք այդ սերտիֆիկացման ծախսերը։ Դա մեկ։ Երկրորդ, ասացի, տվեք քվոտաներ Հայաստանի Հանրապետությանը որոշ ապրանքների գծով, որ մենք սկսենք ձեր շուկան մտնել քիչ-քիչ։ Երրորդը, առաջարկեցի, որ երրորդ երկրներից, եթե դուք ստիպված եք ապրանքներ առնել, որտեղ ձեր եվրոպական տեղական արտադրանքները կարող է չեն բավարարում, դիտարկեք Հայաստանը պետություն, որ կարող է այդ երրորդ երկիրը հանդիսանալ եւ որոշակի չափով իր մատակարարները կատարել։ Բայց ես հիմա ձեր տաղավարից մի հատ լավ ալի առաջարկ եմ ուզում անել, որ ժամանակին էլի կարող արել էի մի առիթով։ Լավ կնի, օրինակ, կառավարությունը, էկոնոմիկայի նախարարության գլխավորությամբ եւ համապատասխան ստրուկտուրաներով, օրինակ, կազմակերպեն Հայաստանի արտահանման պոտենցիալը այդպիսի հետաքրքիր ցուցահանդես եւ ֆորում, հրավիրել այլ երկրների, այդ թվում եվրոպական երկրներ, ԱՄՆ եւ այլ դեսպանությունների ցանցով տարածեն, տաղավարները թող անվճար տրամադրեն, թող տաղավարի համար մեր բիզնեսը չվճարի, թող պետությունը սուբսիդավորի այդ երկմի երեքօրվա ծախսեն այդ տաղավարները։ Մենք դուրս չենք կարող գնալ, մեր վրա թանկ են նստում ապրանք տանել, այնտեղ տաղավար վարձել, ավելավ է մենք հրավիրենք իրենց այստեղ, անունը դնենք Հայաստանի արտանման պոտենցիալը, գյուտերից սկսած, այսինքն պատենտներից, մի թղթերից սկսած, կարող է ապրանք դեռ չկա, բայց գյուտը կա, գյուտից սկսած, գիտահետազոտական աշխատանքից սկսած, արտադրանքից սկսած, ծառայությունից սկսած ներկայացնենք մեր պոտենցիալը,
որ մենք իրենք տեսնեն, գնահատեն եւ փորձեն հարաբերությունները մեր հետ ձևավորել։ Եվ ուրեմն կարող են դառնալ։ Եվ երկրորդը, որ ժամանակին Հայաստանի արտոնաբերական ձեռնարկությունների մասին կամ տարբեր ցուցահանդեսներ, որ լինում էին Հայաստանում, այդ թվում նաեւ միջազգային բնույթի կատալոգներ էին գրվում, հրատարակվում եւ այլ բաներ, մի քիչ պետք է դրան էլ ուշադրություն դարձնել եւ դա տարածել նաեւ։ Երբ որ դուք ասում եք, թե եվրոպական փորձագետներ բերել, ես կասեի, որ Հայաստանում էլ լավ փորձագետներ կամ որ կարող են կամ եվրոպացիների հետ համատեղ աշխատեն, կամ նույնիսկ իրենք կարող են օգտակար լինել, բայց որպեսզի դրվեն ուղղություններ։ Օրինակ, ես մի հարց այնց հետաքրում, որ երեկել էս այդ հարցը բարձրացնում էի։ Երբ որ մենք խոսում ենք ՍԵՊԱ-ի մասին գլոբալ առումով, եւ խոսում ենք նաեւ տնտեսական բաղադրիչ կամ այլ խնդիրների մասին, Եվրոպայի ինտեգրվելու մասին, մենք օրինակի համար ունենք տեսլական, թե Հայաստանը, ասենք թե այս ամեն ինչի վերջում, ինչ տնտեսություն պիտի ունենա, ինչ չափանիշներով է բնութագրվում մեր տնտեսությունը։ Եվ այստեղ շատ կարևոր հարց եմ բարձրացնում։ Եթե տրանսպորտային լոգիստիկաները մեր մոտ չվերանայվեն էականորեն, ապա կստացվի, որ էկոնոմիկան ստիպված կլինի կաշկանդվել, չզարգանալ և հարմարվել այսօրվա լոգիստիկաներին, որը կնշանակի տնտեսության անկոման ճանապարհը բռնել։ Իսկ եթե մենք ուզում ենք ունենալ ուժեղ տնտեսություն, ապա տրանսպորտային լոգիստիկան պիտի դառնա այնպիսին, որ կարողանա սպասարկել ուժեղ տնտեսությունը։ Այս կապը ոչ ոք չի քննարկում։ Մենք տեսեք, լուծումներ չտվեցինք։ Անցյալ տարի էկոնոմիկայի նախարարությունը անդադ խոսեց Լաստանավի մասին։ Ինչո՞ւ ավարտվել է Լաստանավի պատմությունը։ Ոչ մի բանով։ Շատ խոսեցինք, այն անգամ ես եմ մամուլով 3 տարի ասում եմ, սուբսիդավորեք ավիա փոխադրումները, դեռ չեն անում։ Կարգոները։ Խոսվում է 4 նավանգստի մասին Գյումրիում, որը ինչ որ էլի լիարժեք դեռ չի հասկացվում ինչա նշանակում։ Մենք չենք տեսնում, թե այլ երկրների հետ ինչ տրասեկաների տարբերակներ են քննարկում, ռազմավարական ինչ ուղղություններ կան, որ պիտի մտնենք։ Ինչու միջազգային որոշ տրասեկաներից մենք դուրս ենք մնում։ Այս հարցերը շատ կարևոր հարցեր են։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մակարյան, այս թեման իհարկե կենսականորեն կարևոր է եւ քննարկումները դեռ մենք շարունակելու ենք եւ ձեզ պարբերաբար հրավիրենք ձեր հեղինակավոր կարծիքը բարձրաձայնելու համար։ Շատ շնորհակալ եմ հրավերս ունեցել։ Ամենցի շնորհակալություն։ Կարճ դադարից հետո մենք կվերադառնանք և կշարունակենք մեր քննարկումները։